Խորհրդարանը համարվում է արձակված, բայց դա չի նշանակում, որ ազգային ժողովի նիստեր չեն գումարվելու, խորհրդարանը գործելու է մինչև նոր խորհրդարանը ձևավորվի և առաջին նիստը հրավիրվի, այսինքն այսպես ասած վակում օրենսդիր իշխանությունում մենք չենք ունենալու։ Չեն հին խորհրդարանը այսինքն ընդունելու։ Այո։ Մտավախություն չունեն, որ կարող են չունենալ։ Չէ, չունենք մտավախություն։ Վարչապետը չմնաց բյուջեի քննարկման։ Ոչ, մեկնեց։ Տեսակ չի։ Այս պլանը, որի սկզբանե ունեիք ունել Փաշինյանը եւ նաեւ ձեր կուսակցությունը, իրականություն դարձավ, հա՞։ Այո, ժողովրդի օգնությամբ իրականություն դարձավ եւ այսօր մենք այլևս ազգային ժողովը ծրված ենք համարում եւ պատրաստվում ենք նոր ընտրություններին, որոնք տեղի կունենան դեկտեմբերի 9-ին, ինչպես արդեն եւ հայտնի է դարձել։ Շատ դրական եմ գնահատում, շատ սպասված, լավ մեր գործընկերն է, շատ ուրախ եմ։ Այո, Հայկը Կոնջան լինելու է մեր ցուցակում, տեղերի հետ կապված որևիցե մեկի, ոչ միայն պարոն Կոնջանի, չեմ կարող որևիցե բան ասել, որովհետև դրա հետ կապված որևիցե քննարկում դեռ տեղի չի ունեցել։ Պարոն Սիմոնյան, հիմա որ գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ սա այն դեպքն է, որ մենք կարող ենք օգտագործել ուրիշ կուսակցությունից եկած եզրույթը։ Վերջի վերջում մենք Գելգդաշինքն ենք եղել, հա։ Հայկ Կոնջյանը միշտ մշտապես եղել է այն մեր գործընկերը, որը որ մշտապես կիսել է մեր սկզբունքային դիրքորոշումները եւ մշտապես մեզ սատարել է։ Ես կարծում եմ, որ այդ պարագայը ինքը ճիշտ որոշում կայացրեց, որովհետեւ այդ դեպքում Լուսավոր Հայաստանը այլ որոշում էր կայացրել եւ նա լինելով կուսակցության անդամ իրեն հարցրեց Անկեղծ ասած, ես իր աջակցությունը որպես մարդ, որը որ դուրս է եկել, միշտ զգացել եմ ու կրկնում եմ, ես շատ ուրախ եմ, որ ինքը այսօր մեզ հետ է։ Այլ անուն չեն հարցազրույցի ժամանակ ասած, որ 2-3 անուն կարող են դինել համրապետականի ծառայությունը, հիմա չեն ավելացել այդ անունները։ Ոչ, չեն ավելացել եւ ես կրկնում եմ եւ կարող եմ եւս մեկ անգամ փաստել այն մտավախությունային խոսակցությունները, որ իբր հանրապետականին ձայն բերող եւ այսպես ասած գործարար մարդիկ, ովքեր որ տանիք են իրենց փնտրել, լինելու են մեր ցուցակում, դա բացառված է։ Իսկ այլ անուններ կտակ, հա, ովքեր են։ Ոչ, չեմ տալ, գլեյանից բացի։ Ոչ, չեմ կարող տալ, կարծում եմ այնտեղ արդեն մեծ անակնկալներ չեն էլ սպասվելու։ Իսկ այդ անունները, որոնք հանրապետականի ցուցակում են նախին եղել, ովքեր են, գոցե նրանց բացահայտեք։ Թերևս որևիցե նոր բան այսօր չեմ կարող ասել, որևիցե արտարոց բան դուք չեք տեսնելու։ Մի սպասեք, որ գնում եմ, մի սպասեք, որ լինելու են այնպիսի անուններ, որոնք որ քննադատություն են բերելու մեր գլխին, այսպես ասած, եւ կասկածի տակ են դնելու մեր սկզբունքայնությունը եւ այն հայտարարությունը, որոնք մենք մինչ օրս արել ենք։ Անկեղծ ասած, անգիր չեմ հիշում 18 հնդկականների անունները, բայց ես կրկնում եմ այն մարդիկ, ում դուքի նկատի ունեք, որոնք որ հայտնվել են զուտ տանիքի եւ ձայն բերելու տրամաբանության մեջ, մենք դուք չեք տեսնի։ Գլխավոր կենտրոնական դրական գրվել եմ ամուլում դրա մասին, չեմ ուզում ավել բան ասել։ Մինչև կենտրոնական ընտրական հանձնաժողով ցուցակները տաները նախն, ցուցակը տաները նախ ընտրական, դուք հրապարակելու եք այն։ Կարծում եմ, որ այո, մենք գիտեք, քաղաքացիական պայմանագիրը մշտապես բաց է գործել, դուք հիշում եք, որ մենք նախկին նույնիսկ ցուցակը հրապարակայինորեն ձևավորեցինք առաջի երյակը, հիշում եք։ Եվ կարծում եմ, կասկած պետք է չլինի, որ մենք բաց ենք գործել։ Ռեյտինգայինով պայքարի ովքեր են դալու անուններ կտա։ Կարծում եմ, բացի պարոն Փաշինյանից բոլորը պետք է դրան մասնակցեն, անձամբ ես նույնպես մասնակցելու եմ։ Պարոն Սիմոնյան, ռեյտինգացուների միջև նաև ովքեր որ ձեր կուսակցությունը ձեր ցուցակով են առաջադրվել, բայց ռեյտինգայինով ստեղծությամբ պայքարելու են միմյանց։ Գիտեք ինչ, միանշանակ է, որ նոր ընտրական օրենսգիրքը շատ ավելի դրական եւ շատ ավելի լավ ազդակներ կփոխանցեր մեր երկրի քաղաքական իրավիճակին, բայց միևնույն ժամանակ միանշանակ է, որ մենք պատրաստ ենք ռեյտինգային ընտրակարգով գնալուն եւ հիմա ունենք այն ինչ որ ունենք եւ ստիպված են գնալու այդ համակարգով։ Ես չեմ կարող ուրիշների մասին խոսել, հա, ես պատրաստ եմ դրան եւ կարծում եմ իմ գործընկերները նույնպես պատրաստ են եւ 13 ընտրատարածքում, որը Հայաստանի Հանրապետությունում գործում է, որից 4-ը Երևանն է, մնացած 9-ը հանրապետության այլ մասերը, մենք կունենանք բավականին մրցունակ տեխնացումներ։ Պարոն Սիմոնյան, ձեր ցուցակը, հա, ազգային ժողովի ներկուսակցական քվեարկությամբ որոշվել, այսինքն վարչությունը քվեարկությամբ որոշվել, որտեղ անցյալ անգամներում տեսա։ Տեսեք, մեր ցուցակը այս փուլում ձևավորման փուլում է գտնվում, այսինքն մենք անուններն ենք նայում եւ չենք նայում, թե ով որտեղում է գտնվելու։ Միանշանակ է, որ պարոն Փաշինյանը կլինի կգլխավորի այդ ցուցակը եւ չի առաջադրվի որպես ռեյտինգային տեխնացում։ Չեմ կարող ասել, որովհետեւ չունեմ ինֆորմացիա, հələ չգիտեմ։ Դա արդեն որոշված է, որ չի առաջադրվելու ինքը ռեյտինգ։ Դե պարոն Փաշինյանը դրա մասին արդեն ասել է։
Սիմոնյան, Երևանի ավականու ընտրությունները անցկացվեցին, այսպես ժողովրդից մանդատ ստանալ, որպեսզի ազգային ժողովի արձակումը կազմակերպվի եւ նաեւ սևերի ու սպիտակների բաժանման այդ հռետորաբանությամբ, ինչպիսին կլինի ազգային ժողովի ընտրությունների այդ քարոզարշավը, ինչ հռետորաբանություն եք որդեգրել։ Գիտեք ինչ, ես կարծում եմ, որ շատ դժվար է կանխել գուշակել պարոն Փաշինյանի հրետորաբանությունը, որպես մարդ, որը ոչ բավական երկար իր հետ աշխատանքային փորձ ունի, նույնիսկ ես չեմ կարող դա գուշակել։ Ես կարող եմ իմ կարծիքը ասել, իմ կարծիքը կայանում է նրանում, որ մենք այս ընտրությունները լինելու են հնարավորինս այն ընտրական օրենսգրքի տրամաբանության մեջ, որը որ մենք ներկայացրել ենք ազգային ժողովի ընտրությանը եւ որը որ մերժում են ընտրական ռեյտինգային համակարգը, այսինքն մենք փորձելու ենք այնուամենայնիվ այն վերածել ընտրական պայքարի, որտեղ որ կարևորը կլինի ցուցակը, այլ ոչ թե այն անհատները, որոնք որ կփորձեն եւ կառաջադրվեն։ Մարտավարություն պաշտոնապես չի քննարկվել, ճիշտ եմ ասած։ Ոչ, չի քննարկվել, շնորհակալություն։